4 տարիների ընթացքում մեր քաղաքում, Երևան քաղաքում, Հայաստանում իրականացրել են իրենց ակտիվ, ազատ իրականացրել են իրենց ընդդեմադիր գործունեությունը, եւ այդ գործունեության հետևանքով է, որ նա այդ գործունեության պատճառով է, որ նրանց ձերբակալել են, այսինքն նրանց ձերբակալումը բոլորովին կապ չունի ոստիկանների հետ տեղի ունեցող բախումների հետ, ինչ որ ներկայացնում են, առանց որևէ ապացույցի, միայն մեղադրական եզրակացության հիմքով երիտասարդներին փաստորեն ազատազրկման են դատապարտել, մեկը արդեն նստած է 1 տարից ավել, իսկ մյուսները պետք է 1 ամիս հետո ձերբակալվեն, վերաքննիչ դատարանի վճիռը հենց որ հրապարակվի, ձերբակալվելու են, այսինքն 20-30 տարեկան երիտասարդներին առանց որևէ հիմքի պատրաստ են աչքերը փակ տանել կալանավայր, տանել քրեական աշխարհ, միայն այն պատճառով, որ այդ երիտասարդները իրենց քաղաքական հակառակորդի թիմում են գտնվում։ Նրանք վախենում են, ռեալ վախենում են միայն հասարակական հանրային ճնշումից, որ պետք է տեղի ունենա Հայաստանում։ Վահագն Գևորգյանի, Սահակ Մուրադյանի եւ Արեգ Գևորգյանի նկատմամբ հարուցված քրեական գործը, որը դեռևս գտնվում է հատուկ քնչական ծառայության վարույթում։ Պատժել երիտասարդների եւ նրանց փաստաբանների նկատմամբ բռնություն գործադրած ոստիկաններին։ 5-րդ. Պատասխանատվության ենթարկել կեղծ ցուցմունքներ տված ոստիկանության ծառայողներին, կեղծ ցուցմունքի դրդություն կատարած պաշտոնատար անձանց։ Մենք հետամուտ ենք լինելու այս պահանջների իրագործմանը եւ կոչ ենք անում բոլոր քաղաքացիական ուժերին միանալ մեզ ընդդեմ քաղաքական հետապնդման եւ հանուն, արդար եւ ազատ Հայաստանի։ Հայազգային կոնգրեսի երիտասարդ ակտիվիստներ Տիգրան Արաքելյանին, Արտակ Կարապետյանին, Սարգիս Գևորգյանին, Դավիթ Քիրամիջանին 2-6 տարվա ազատազրկման ենթարկելու ապօրինի մեղադրական դատավճիռը։ Քաղաքացիական հասարակությունն անտարբեր չէ, պետք է մնա երիտասարդների իրենց խիզախ քաղաքացիական կեցվածքի համար դատապարտման այս խայտառակ փաստի հանդեպ։ Քաղբանտարկյալներ հասարակական կազմակերպությունն իր մերժողական դիրքորոշումն է արտահայտում նման դիրքորոշման դեմ եւ նման որոշման դեմ, եւ կոչում է կոչանում իշխանություններին հրաժարվել քաղբանտարկյալներ ունենալու արատավոր պրակտիկայի։ Մենք խոսում ենք մեր 4 տղաների ազատության մասին, մենք 4 տղաների ազատության եւ ընդհանրապես քաղաքացիների ազատության համատեքստում ընդամենը մի բան ունենք անելու։ Մեզնի յուրաքանչյուրի կեցվածքում սերժանտական իշխանությունը պետք է զգա, որ մեզանից որևէ մեկը չի վախենում նստելու հեռանկարից։ Հայաստանի Հանրապետությունում այսօր կա մի գերխնդիր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ցուցադրեն հանցագործ իշխանությանը, որ իրենք վճռական են այդ իշխանությունը տապալելու պայքարում, եւ որևէ դատավճիռ, ոչ մի բանտային հեռանկար, ինչպես մեզ չի կանգնեցրել, այնպես էլ չի կանգնեցնելու որևէ դատավճռով։ Այս դատավճիռը ոչ թե Սարգիս Գևորգյանի, Տիգրան Արաքելյանի, Դավիթ Քիրամիջյանի եւ Արտակ Կարապետյանի դեմ, այս դատավճիռը ուղղված է մեզանի յուրաքանչյուրի դեմ։ Եվ այսօր Սեր Սարգսյանը եւ նրա հանցախումբը մեզ ընդամենը մի ուղեր ձեղում, նա ասում է, որ մեզանի յուրաքանչյուրին ցանկացած պահի կարող են նստեցնել։ Մեր պատասխան ուղերձը պետք է լինի հետեւյալը, ուրեմն լսեք Սեր Սարգսյան եւ մյուսներ, իսկ մենք ցանկացած պահի պատրաստ ենք նաեւ նստել, եւ բանտը այս սպառնալիքը չէ, որով դուք մեզ կկարողանաք հետ կանգնեցնել մենք պայքարից։ Այսօր մենք տղաների ազատության համար պայքարելու մի ձև ունենք։ Մեզանի յուրաքանչյուրը պետք է իր կեցվածքով ցուցադրի, եւ այդ կեցվածքը պետք է լինի անառարկելի, որ մենք ցանկացած պահի պատրաստ ենք նստել հանուն մեր սկզբունքների, հանուն մեր երեխաների ապագայի, հանուն Հայաստանի Հանրապետության սահմանադրության։ Արձանագրենք, սկսել չհասկանանք, ոչ թե մեզանի յուրաքանչյուրը պատրաստ է հանցագործ դառնալ, այլ մեզանի յուրաքանչյուրը պատրաստ է նստել, այնպես ինչպես այսօր դատավճռով պետք է նստեն այն տղաները, որոնք ոչ մի հանցանք չեն գործել։ Այս պետք է լինի մեր ուղերձը։ Եվ ընդհանրապես, որպեսզի մենք ընդհանուր այս խնդիրը պետք է հասկանանք, ինչպես պետք է լուծենք այս խնդիրը, այս ամենը փողոցան, այս բեսպրեծելի վերջը։ Ի վերջո չի կարելի ամեն անգամ գալ նույն կետին հանգել։
մի տարի առաջ ասում ենք Հայաստանում չկա քաղբան տարկյալներ, ընդամենը երկու ամիս հետո Հայաստանում նորից կար քաղբան տարկյալ քաղաքական պլանավոր, հիմա մենք կարող ենք ասել, որ կա քաղբան տարկյալ և պետությունը Սերժ Սարգսյանի հանցագործ իշխանությունը ուզում է ցուցադրել, որ ինքը խնդիր չունի նոր քաղբան տարկյալներ ունենալու հետ։ Նախ առաջինը էլ եմ ասում, մենք պետք է արձանագրենք մեր պատասխան ուղերձը հետևյալն է, ուրեմն Սերժ իմացիր, մենք էլ խնդիր չունենք նորից քաղբան տարկյալ դառնալու հետ։ Միևնույնն է, դու չես կարող ես պայքարը կասեցնել, բայց մենք պետք է հասկանանք ի վերջո, որ ես պայքարը չի կարող անվերջ տևել։ Ես պայքարի վերջո պետք է բերի քաղաքացու հաղթանակին։ Քաղաքացու հաղթանակին մի ձև կա։ Բոլորս հավաքվում են, քաղաքացին հավաքվում է ազատության հրապարակում, և Սերժ Սարգսյանն այն ժամանակ, երբ որ այդպես կոչված վճռորոս մեծամասնությունը կամ պատվիրակված վճռորոս մեծամասնությունը հավաքում է ազատության հրապարակին, Սերժ Սարգսյանին է ժամը տալիս, որ իր թափթփուկներին հավաքի ու հեռանա։ Մեր բոլոր մտքերը պետք է ուղղված լինեն այս նպատակի շուրջ։ Հակառակ դեպքում մենք ամեն անգամ կլինենք քաղբան տարկյալներ, ազատեցինք, հետո նորից նստեցինք, հետո նորից մենք պատրաստ ենք նստել, բայց առաջին ամենակարևորը մենք պետք է Սերժ Սարգսյանին պատրաստենք նստելու, որովհետև մինչև Սերժ Սարգսյանը չի նստել, մենք անընդհատ նստելու ենք, դուրս ենք գալու, նստելու ենք, դուրս ենք գալու, բոլորը Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները։ Ուրեմն եթե մենք չենք ուզում ամեն անգամ նույն խնդրի առաջ կանգնենք, մենք մի խնդիր ունենք։ Սերժ Սարգսյանը, իր օլիգարխ թափթփուկները, ովքեր իրենց ռեստորանները, սպանդանոցները սարքեն, ովքեր պատրաստվում են ուրիշ ռեստորաններ, սպանդանոցներ սարքեն, նրանք պետք է նստեն, որովհետև քանի դեռ նրանք ազատության մեջ են, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի բանտում է, անկախ նրանից իր տանն է գտնվում, փոխվելով է քրեակատարողական հիմնարկում։ Կոնկրետ դատավճիռի մասին, այս դատավճիռը խայտառակություն է, սրա մասին որևէ մեկնաբանություն անելու կարիք չկա։ Չորս ակտիվիստները Հայազգային կոնգրեսի հստակ քաղբան տարկյալներ են, բայց հստակ չորս քաղբան տարկյալների հետ քաղբան տարկյալ ենք մեզանից յուրաքանչյուրը, և մենք այսօր պետք է ասենք Հայաստանի քաղաքացին, պետք է ասի, մենք ընդունում ենք մարտահրավերը, մենք գիտենք, որ դուք մեզ նստեցնելու եք այնքան ժամանակ, քանի դեռ մենք ինքներս ձեզ մարտի 1-ի բոլոր ոչրագործներին առանց բացառության, մինչև վերջին մարտը, այն մինչև մենք նրանք չենք ուղարկել քրեակատարողական հիմնարկներ, իրենք մեզ անընդհատ ուղարկելու են։ Այսօր Սաքոն ու Տիգրանը կլինեն, վաղը մեկ ուրիշը կլինի, մյուս օրը մեկ ուրիշը կլինի, բայց այս պրոցեսը չի կանգնեցնել, չի կանգնելու, քանի դեռ մենք ինքներս մենք մեր ձեռքերով ազատության հրապարակում, ժողովրդով, բոլորով միասին այս պրոցեսը չեն կանգնեցնել, սա է մեր ընտրությունը։ Եվ եկեք արձանագրենք, որ այսօր մենք ինչի ենք հավաքված այստեղ, մենք այստեղ հավաքված ենք արձանագրելու համար մեր վճռականությունը, որ այդ պրոցեսը կանգնեցնելու է։ Միևնույնն է, Սերժ Սարգսյանը, իր հանցագործ օլիգարխ խմբավորումները, մյուսները, մարտի 1-ի ոչրագործները, ինչ էլ անեն, մենք միևնույնն է, չենք հրաժարվելու Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանված կարգով։